Վրաստանի Հանրապետություն, Սամցխե Ջավախեթիի տարածաշրջան, Նինոցմինդայի մունիցիպալիտետ, գյուղ Հեշտիա։ Հեշտիան հիմնադրվել է 1830-ական թվականներին։ Հիմնադրողները գաղթել են Արևմտյան Հայաստանից, Էրզրունի նահանգի Խնոս գավառի Քյուլի գյուղից։ Իմ գյուղ Հեշտիա բնության գրկում պառկած փոքրիկ աշխարհ, որտեղ ժամանակը շունչ է առնում ավելի դանդաղ ռիթմով, որտեղ ծառերը փսփսում են եւ քամին նվագում, որտեղ սառնորակ աղբյուրների ջրերը հոսում են խաղաղ, որտեղ տների բակերում ծաղիկներ են բացվում, որտեղ խաղաղ ու ջինջ երկնքում թռչուններ են ճախրում, որտեղ մարդիկ ապրում են բնության հետ ձեռք առ ձեռք։ Գյուղի կենտրոնում բարձունքի վրա կանգնած է դարերի պատմության սուրբ եկեղեցին, հսկելով ամբողջ շրջակայքը։ Այստեղ յուրաքանչյուր առավոտը բացվում է եկեղեցու սուրբ ղողանջով։ Զանգակատան խաղաղ ձայնը տարածվում է ամբողջ գյուղում, հրավիրելով հավատացյալներին աղոթքի ու խաղաղության։ Հեշտիացիների միասնականությունը խորհրդանշող զբոսայգին, մշոայգին եւ նորակառույց մարզադաշտը լեփլեցուն է երեխաներով եւ երիտասարդներով։ Սա այն վայրն է, որտեղ զարգանում է ֆիզիկական ակտիվությունը, հոգեգան բարեկեցությունը, բարեկամությունը, շրջակա միջավայրի հանդեպ հարգանքը, համայնքային ճանաչողությունը եւ համերաշխությունը, տարբեր տարիքի բնակիչներին միավորելով։ Գյուղի կրթական օջախները կյանքի կենտրոններն են, որտեղ երեխաները սովորում են մայրենի լեզվի գեղեցկությունը, մաթեմատիկայի տրամաբանությունը, պետական եւ միջազգային լեզուների կարեւորությունը, իրենց հայրենիքի պատմությունը։ Ուսումնասիրում են շրջակա բնությունը, տնկելով ծառեր եւ խնամելով դպրոցական այգին։ Ուսուցչուհին յուրաքանչյուր երեխայի հետ առանձին է աշխատում, օգնելով նրանց բացահայտել իրենց տաղանդներն ու հետաքրքրությունները, սկսած նկարչությունից, երաժշտությունից, սպորտից մինչև բար։ Դասամիջոցների երեխաները խաղում են բակում, պատմում իրենց ընտանիքների, գյուղական կյանքից եւ միասին նախապատրաստում կրթական միջոցառումների համար։ Տոնական օրերին ամբողջ գյուղը հավաքվում է միասին, հիշում անցյալը, ապագա սերունդների մեջ սերմանելով անցյալի պատմությունը, որպեսզի այն սերնդե սերունդ փոխանցվի։ Գյուղի երեխաները այցելում են բանաստեղծ Վիկտոր Հովսեփյանի տուն-թանգարանը, ծանոթանալու նրա կյանքին եւ ստեղծագործությանը։ Թանգարանի սենյակներում պահպանված է գրողի անձնական իրերը, ձեռագիր բանաստեղծությունները եւ նամակները, որոնք պատմում են նրա ստեղծագործական ճանապարհի մասին։ Այցի ավարտին երեխաները կիսվում են իրենց տպավորություններով։ Նանե կրակ ինձ տուր։ Նայիր այստեղ, իմ բուտմատից կա մի բաց տուր, տեղ է պանալու, հարցրու ծտին, տեզին թրած։ Տեզը չկա։ Հարցրու կովին, տեզին կերած։ Կովը չկա։ Հարցրու գայլին, կովին կերած։ Գայլը չկա։ Հարցրու շանը, գայլին կերած։ Նանե դռնակը բաց, դրան դեմ շուն է կապած, դրան դեմ շուն է կապած, ու շունը շատ է կատաղած։ Կատաղած է, բայց դու պիտի միջար անես, միջար անես, ու դու պիտի կրակ տանես, կրակ տանես խորուկ վարես, որ տականը աշխարհը ձուկ, որ ամենքն շտապեն դուրս խնդանապեն։ Յուղական ավանդույթը պահելով կանայք առավոտյան վաղ հավաքվում են բակում, խմորը պատրաստելու եւ մեծ թոնիրը վառելու համար։ Տաք կավե թոնրի պատերին կպցված բարակ լավաշը փքում է անուշ բույրով։ Թարմ հացի անզուգական բույրը տարածվում է ամբողջ գյուղում, հրավիրելով բոլորին հացը համտեսելու։ Կանայք եղինջով բանջար են եփում։ Տաք ճաշի անուշ բույրը լցվում է ամբողջ տունը։ Հավաքվում են սեղանի շուրջ վայելելու այս պարզ, բայց սրտաշարժ ավանդական կերակուրը։ Եղենջով բանջարի ճաշը նախնիների խոհանոցի անմոռանալի համն է պահպանում, կապելով սերունդները իրար հետ։ Գյուղական ճանապարհներով քայլելիս ոտքերի տակ նորածիլ բույսեր են, իսկ օդը լցված է բույսերի բույրով եւ հողի անուշաբույր հոտով։ Անուշաբույս ծաղիկները գունագեղ գորգի նման ծածկում են դաշտերը։ Այստեղ մարդիկ իրար ճանաչում են անունով։ Բարևները անկեղծ են, իսկ օգնությունը տրվում է առանց պահանջի։ Գյուղը այն տեղն է, որտեղ հոգին գտնում է իր հանգստությունը եւ սիրտը իր տունը։ Գյուղի պարզ կյանքում է թաքնված իսկական երջանկությունը։ Երեկոները ծածկվում են ոսկեգույն մթնշաղով, որը մեղմորեն համբուրում է տների կտուրները, իսկ երեկոյան լույսերը նման են աստղերի, որոնք իջել են երկիր։ Հեշտյան հեշտագին արբունք հեշտանք է, գիշերների մեջ տամուկ միշեր, կապույտ մուժի տակ վերուշանք է, գորտերի երկում ջոջվող գիշեր, աղբյուրի ծիծաղ, ասուպի խաղ է, մարգերի թույր է հաշիշավույր, մշոմի փշուր, բյուրակնի տաղ է, կիսատ աղոտք է, կիսատ համբույր։